Ուրան հասավ իր ուզածին, երեխիս էլ տանից գնաց։ Ես էլ որերորդ անգամ։ Պապ, ես էլ նույն բանը կանեի, եթե լուսիս պուճուրի խնդիրը չլիներ։ Ռենա, դրանով դու վատ օրինակ ես ծառայում Սպարտակին։ Իսկ ինչպես պետք է զգա իրեն մայրը, ում զավակի հետ այդպես վարվեցին, ստիպեցին տանից գնալ։ Սպարտակի իրեն ճիշտ չպահեց, բան չունեմ ասելու, բայց յուրին էլ սխալներ ուներ, բայց Սպարտակը նրան հասցրեց։ Սպարտակի բոլոր խոսքերը արդարացված էին, ինչ չեմ կարող ասել յուրի ասացների վերաբերյալ։ Յուրի ասացների մեջ ես ճշմարտություն էի տեսնում։ Արդեն ժամանակն է Սպարտակին հասունացնել, որպեսզի նա սխալ-սխալի հետևից թույլ չտա։ Վատ օրինակներին մարդ արարած է, սիրում է ընդօրինակել, պապ։ Ռենա, պետք չի ամեն վարկյան յուրին մեղադրել։ Ինձ համար անտրամաբանականն է, թե ոնց էր յուրան այդ տղուն պաշտպանում, որին լուսիս սիրտն է տվել։ Յուրին աշխատում էր ամեն կերպ օբյեկտիվ լինել։ Ըստ իս, պապ, յուրան չափից դուրս սուբյեկտիվ էր։ Կներես, բայց դու նույնպես։ Դուք այդ տղային նենց հետ պաշտպան կանգնում ու ամեն անգամ, ես դա նկատել եմ, առաջին անգամ չի։ Ռենա, դու չափազանցում ես։ Ոչ։ Յուրի և իմ վերաբերմունքը այդ տղայի հանդեպ պայմանավորված է նրանով, որ նրա մեջ լուսիի սիրտն է բաբախում։ Եթե այդպես մտածեինք, ուրեմն ես առանձնահատուկ ջեր վերաբերմունք պետք է ցուցաբերեի տղայի հանդեպ։ Ոչ, մի թերպես չի։ Հիշում ես, դու մի ժամանակ փոխել ինձ քո վերաբերմունքը այդ տղայի հանդեպ։ Հիշում ես այն ժամանակ գերեզմանոցում, երբ հանդիպել էիր նրան։ Բայց ես այդ տղային Սպարտակիցս վեր չեմ կարող դասել, իսկ յուրային մոտ դա ակնհայտ է։ Նա անենց պաշտպանեց, անենց մեծ արեց այդ տղային, ոնց որ այդ տղան միսո արյունը լինի, իսկ Սպարտակը սոտար մարդ։ Լավ, ես բարձրանամ վերև, չեմ ուզում ինձ համար տհաճ բաներ լսել։ Նույնիսկ հիմա սկսում եմ հասկանալ, թե ինչու նա բանը։ Այդ տղան յուրայի ու նրա սիրուհու որդին կարող է լինել, չէ՞։ Այդ ապուրինի Բալայանը, ու մասին բոլորը խոսում են։ Ռենա, սա քեզ սազական պահվածք չի։ Եթե կարպի չսանիկներից մեկին ներկայացրել է որպես ապուրինի Բալայան, ուրեմն հիմք ա ունեցել։ Ուղղակի նա ճիշտ մարդու չի ներկայացրել, իսկ յուրան նեղություն ա քաշել ու գտել ա դրան։ Այդպիսի բան չկա։ Զանգել եմ ասեմ, մամա ջան, չեմ մեռել ու մտադրությունը չունեմ մեռնել։ Սպարտակ, ուր ես, տուն արի, անհանգիստ եմ, տղա ջան։ Բա զանգել եմ, որ անհանգիստ չլնես, մամա ջան, իսկ տուն կներես չեմ գա։ Տանայ կողմից այդպիսի արձագանք չէի սպասում, ոչ մի բան չասեց։ Ներս մտարը տենց դուրս արի։ Արա երեկվա հակու կապը տասենք, ումիկվա ավելը տասենք։ Դուրս գնա, քանի ես ավելը մաս-մաս գլխից չի եկել։ Ես աշկիս ուզում ես մաս-մաս սարքեմ սիրամարք, հա քեզ։ Ես քո պես զզվել արարած դեռ չեմ տեսել, ոմն գրեկին վառելա պետք։ Ես քեզ եմ սիրում, ցավը տանեմ, դու ինձ ես դուր գալի։
Չեմ ժողում ճաշակս եմ կործրել, թե ինչ եմ արել, բայց դա նորմալ է, մարդ ենք էլի, ու ամեն օր խորոված չեն կարող ենք խորոված։ Մեկ մեկ է պետի բան անես, են էժան փլավներ կա, որ սենց ցեղ է դառնում, մեկ մեկ է դրանցից պետի ուտես, սենց էժան, լավ էժան։ Իսկ դու էժան չես, դու արժեք էլ չունես։ Ես քո համար միշտ չեմ, որ այդպես ձեռներդ երկարացնես, կողոթում ջարդ եմ, աղջիկ ջան։ Միշին բան չասաս, դու այդքան սկի չկաս, որ միշին բան ասես։ Ճիշտ է, մոռացել էի, դու ու միշը պատրաստում էիք պսակվել, մսակվել, չէ, ինչ է լավ, չտվին միշին քեզ։ Մենք դեռ կամուսնանանք, իսկ դու ինձ թվում ավելի լուրջ մտահոգվելու բան ունես, կինը դու երեխեդ գնացել են քեզնից, ավելավա դու այդ ուղությամբ մտածես, ոչ թե իմ ու միշի հարսանիքով տառապես։ Իմ կնիկն ու երեխեն այլ իմ հետ են լինելու, այդ քո մտածելու թեման չի այդ բոմժուկ։ Բաց թող։ Այդպես կատվի պես կգնաս մի շուկիտ կճանգռես, ես դες բաներ չեմ սիրում, ես ավելի նուրբ եմ սիրում կյանքս, նուրբ։ Ինչ եմ ասում, ասում եմ բանը փորձաշրջան մի հատ չասնես իմ հետ միջև պսակվել, դե դա երկու բան եք սովորցրեմ, կգնաս մի շուկին կուրախացնես։ Միշի բան չասես աննասում։ Չի կարելի դից, չի կարելի դից, ով տոնը մի դող հորել, ավելի ավ։ Չոզում գորաս, հա, գորա, գորա թո են մյուս բոմժերն է դուզ գան, թե ես գորամ խոտերը, հա, գորամ։ Ես չեմ հասկանում, դու ինչ ես ուզում մեզնից, ասված չի տենում քոլման բողորնելին, որ դեր թողումը ապրես։ Արենում աղբերնա, ես էլ ասի ձենս լսելա, վախ է, բաղկվելա, ինչ արել։ Միուս անգամ, բաբին մատով կապել ես, կսպանը, դեմ է ետքի կատել եմ հարա, դասում ես հարա։ Ինչ ես անում անելու։ Արե դու գնալ, դու, դու գնալ է։ Հեկել եմ, դեկել եմ, այ։ Հեր որ կեզ ամեն անգամ շանս եմ տալու ապրելու, ունեց ոգևորում ես, հարա։ Ես ոնց ասեմ, որ ականջիտ հող լնի, կնգանիցս հերում են, արա։ Լսի, ես այդքան բարի չեմ քո նման, կանի եկել ես ստես ասե, դու սատկելու ես ստե, ու գերզմանըտ էլ ստե եմ սարկելու ենց։ Հա, որ եմ ով առաջինը մերավ իրան հալալա։ Հալալա։ Հողոտատ տանիս դու չկա։ Բաբի մենակ ես, տղեկի ձայն է լսեցի։ Բաբի լացում ես լիլին կանչեմ։ Լիլին լողանում է։ Տանո, տանո, տանո մի արա, տանո, շորը։ Արա հետ գրյաստեն ձել։ Արա դու պետ ինձ ասես, ես հել եմ կեջ ետ ամայ բոգ։ Դու է իմ ակացտե, արա հետ, հել գրյաստի ձել էլ, արա։ Գնայ լսում եմ, հես ուս արա, արա, վիտյոք սրանամայններին պտի թաղենք ասեմիտը, որ օրինակ ծարը են մնացած իրանաման անասունների համար։ Հելը թո արա, հելը թո թո իրա ուջը ծույս տեղ տղեն, թո արա։ Արա ինքը կեզ բան ծույս տալու չունի։ Արա գնայ էլ, արա էլ, բապ, չի չես ուզում ստեց։ Արա դու մեր տանն ես ու ես կեզ պտի ասեմ, հասկացար։ Կեզ մեծ անակնկալ ա սպասում, արա, մեծ, ենքան մեծ, որ ես ընկերներիդ էլ է հասնելու։ Ու կմորանաս մեր գոյության մասին, այդ տղը։ Ինչ է կարը կախվեց երներից։ Վատ է կարը դուք, ինձ էլ կյանքում բան չասեք ես ինչ անեմ, ոնց ապրեմ, գնացեք վապշե։ Ոխ սպանելու եմ քեզ, միուս անգամ էլ է ձերս ընկի, մորթելու եմ։ Հանգիստ պարգիտ, ոնց է երեխեն։ Մամ գիտես ինձ
Մենակ մի բանի համար եմ մեղավոր զգում, որ տղային հորից բաժանում եմ։ Ինչի դու արգելել ես դրա որդուն տեսնել։ Մամ, ես ով եմ, որ արգել եմ Սպարտակին որդուն տեսնել, բայց ինչքան էլ իրար տեսնեն, մեկա իրարից բաժան են ապրում։ Իմ թեթև բնավորությունը ստիպել է ձեզ մտածել, որ իմ հետ կիսվել, ինձ լուրջ մարդու տեղ դնել չարժի։ Այդ պատճառով էլ ես չեմ մեղադրում, որ դու համարյա բոլոր հարցերում Մանուին ավելի շատ ես վստահում։ Լավ էլի, մամ, երբ ես վերջ տալու հիվանդակին ձևով մոտենալ իմ ու Մանուի շփմանը։ Ինձ սխալ մի հասկացի, ես Մանուի դեմ բան չունեմ։ Եթե մի պահ բարի նախանձեց դնեմ մի կողմ, ապա պետք է մենակ շնորհակալ լինեմ Մանոյից նման հոգատարության համար, հատկապես քո հանդեպ։ Մամ, հավատա, որ Մանոն շատ կշոյվի քո շնորհակալությունից, եթե կարող ես արադա գիտակցելով, որ դու իմ մայրն ես ու ոչ ոք քո տեղը չի կարող գրավել իմ կյանքում։ Մեռնեմ արևիդ, չլացացնես։ Մամ, եթե Սպարտակը որոշի երեխային վերցնել ինձնից, ես ինչ եմ անելու։ Երեխան պետք է մոր հետ լինի, մոր հետ մեծանա։ Այդ նորմալ բաժանությունների դեպքում, իսկ մերը հաստատ այդ դեպքերից չի։ Մոլիկ, կարծում ես բանը դրան կհասնի։ Մամ, մենք ամեն անգամ կանգնում ենք փակուղու առաջ, փորձում ենք շրջանցել այն, մեզ խաբելով ու հավատացնելով, որ մեր ծերն այնքան մեծ է, որ մեզ բաժանել չի լինի։ Ես էլ եմ գնալով համոզվում, որ ձեր սերը իսկապես շատ ուժեղ է։ Միգուցե մեր սերը անսահման է, բայց համբերությունն առողջությունը չէ, մամ։ Այն խանդը, որ իմ ներսում քայքայում է ինձ, ու այն միտքը, որ ես գիտակցում եմ, որ նրան ուրիշ մեկին երեխայ է պարգևելու, ես հաստատ չեմ կարող նրա հետ երջանիկ լինել, չեմ կարող, մամ։ Էմուլ, խորհուրդներ չեմ տա քեզ, միայն մի բան կասեմ, բալես, երկար մտածի, շատ երկար մտածի, մինչև որոշում ընդունել եմ։ Հասկացանք, մեն երեխուն թողել ես այդ վատ առողջ մարդու մոտ, այն պիս հարցերին ոնց, սենց եկել ես կոսենյակում, սենց փակվել ես, հա։ Յուրա, ցանկության դեպքում ինչ ուզես կարող ես ասել, բայց վատ կին ու վատ հարց լինելու մեջ ինչ ես կարող մեղադրել։ Ես հասկանում եմ քո տրամադրության պատճառը, որ Սպարտակն է, ես նրան կվերադարձնեմ։ Ավել լավա չվերադարձնես։ Ինչի՞, չհասկացանք, չես ուզում տղիդ կողքը տենաս։ Վախենում եմ այն սպասելի կարհավիրքներից, եթե իմ մտավախությունները արդարացվեն, Յուրան։ Բայց դու ինչ մտավախություն ունես։ Տանոնն է քո ապօրինի որդին։ Այո, Կարպիչի Սանիկը քո որդին է, քո ու Անժելի որդին է, ինչի համար էլ դու այդքան դրան պաշտպանում ես։ Քեզ ո՞վ նման բան ասել։ Ինչ կարևոր ա ու ասել։ Պապան, ինչպես ես կարող էի այսքան ժամանակ կույր լինել։ Այո, ամեն ինչ համընկնում է, ամեն ինչ տեսանելի է, իսկ ես ոչինչ չեմ տեսել, ես կույր ապրել եմ։ Հա, տանունիկ որդին է, հետո նա քեզ չի խանգարում։ Յուրա, այնքանով է խանգարում, որ այսօր տղաս տանը չի, փողոցում է գիշերել։ Բոլորն էլ գիտեն, թե ինչ է Սպարտակը տնից գնացել։ Դու ակնհայտ ձևով գերադասեցիր ապօրինիդ։ Սպարտակս վիրավորված հեռացավ տնից։ Ես չեմ պատկերացնում ինչ կլինի, եթե Սպարտակս իմանա, որ ապօրինի Բալայանը հենց ինքը տանոնն է, որին դու կյանք տվեցիր աղջկա սրտով։ Ինքը տղային ադելու ընդհանրապես պատճառ չուներ, ոչ քեզ, ոչ ինձ, ոչ իրան, ոչ պապին, ոչ մեր տորներին, ոչ մեկին վատություն չի արել։ Ընդհակառակը, ինքը պետք է մեզանից նեղանա, իսկ Սպարտակի պարագայում ճիշտ չի, սխալ է դա։ Այն, որ նա քո տղան է, դու վաղուց գիտեիր։
Դրա համար էլ դու տվեցիր մեր աղջկա սիրտը, դու նա խտրեցիր այդ ապորինին փրկել։ Կան լուսիր։ Լուսիր, չամարձակես, ու երբեք չկարկնես։ Երեխես, ինչ քայլի ասես կգնա, եթե իմանա այդ մասին։ Հազար ափսոս, որ երեկ Յուրիկիս տղու մանթրաշ դեմքը չտեսա, բայց առիթներ դեռ շատ կլինեն։ Միշիկ, Միքայել, արիստել է բալես։ Պապեսա, մի ռոպե գալիս եմ, էլի։ Արիստե, արա ասում եմ, պապայից փախչում ես, արա դմբո եկկա մարդ ես, արա ամոթ, ամոթ, արիստե, բարեմ ասում։ Հա, պապ, ինչ ա պետք։ Երեկ այդ անդաստիրակ ինդաստիրակեցիր։ Ինչ ես ասում, պապ։ Արա ասում եմ, երեկ բարևեցիր դրան։ Ինչ։ Ոյ, արա, այդ բալա գիշերը ժամը 1000-ին է կար, ես էլ հատուկ չէի զանգում, մտածեցի կարողա դու իրան բարևելի սլես, ես էլ զանգեմ, անհանգստացնեմ, խանգարեմ ձեզ, դրամա չէի զանգում։ Պապ, սրանից հետո, որ ինձ կանչես չմոտենամ, խնդրում եմ չվիրավորվես։ Արա չեմ հասկանում, կարող էլի քեզ հուշտ արել։ Չեմ հասկանում, կծում մծում ա քեզ այ բալա, որ դենց վախնում փախնում ես դրանից։ Արա պտի կծի էլ, մեկ-մեկ էլ պտի կծի, բա ոնց։ Պապ, կլինի սրանից հետո դու իմ կյանքի մեջ չխառնվես։ Արա, չէ, չի լինի։ Ես որ քո կյանքի մեջ չխառնվեմ, դու ինձ խայտառակ կանես, կդնես մի կողմ, արա։ Ե։ Ու այդ ինչից որոշեցիր։ Անկեղծ ասած, ես վաբշե կասկածում եմ, թե դու այդ անդաստիրակին կարողանաս բարևել։ Ե։ Արա, կարող ա երեք արդեն բարևել բրծել եք իրար։ Չէ։ Վայ, պապայի գերեզման, արա խայտառակ եղա աշխարհով մեկ։ Բա դուք մինչև գիշերվա 1000-ը չեմ հասկանում, դրա հետ դրսերում ինչո՞ւ եք զբաղված, արա։ Պապ, ես քեզ հետաքրքրող ավելի կարևոր բան կարամ ասեմ, որ վերջապես ինձ հանգիստ թողնես։ Արա լավ էլի, Միշիկ, լավ էլի, պապայի գերեզման, դու վաբշե անհույս ես, արա։ Աշխարհով մեկ խայտառակ եղա ու մնացի, ես որ մեռնեմ, դու կյանքում չի երթվես պապայի գերեզման, թող ոչ ոք չի մանա, որ ես քո հերն եմ եղել։ Պապ, արի դու ինձ թող, գնա այն սանիկներովդ զբաղվի, թե չէ արդեն են Յուրի Բալայանն ա իրանցով զբաղվում, իսկ ավելի կոնկրետ տանոյով, երեկ երբ ես բաբիին տուն տարա, իրանք զրուցի էին բռնվել։ Ի՞նչ, Հլարիստե, Արիստե, բան եմ խոսում, հետը տարա, հլը դրան, մանյակ, մանյակ! Կարպիչ, կարծես թե անունս հիշեցնելու կարիք կա, Մանո։ Աղջի ջան, կարողա գիտեք սատանա եմ, ով ինձ տեսնում ա փախնում ա։ Սպասի, բանն եմ ասելու, Վարդուշին ասա, որ ես գնացի տնից։ Ինչի ա Յուրիկը գիշերով հասել տանոյի մոտ, ու շատ վատ ա, որ լակոտներն ինձ այդ մասին չեն էլ ասել։ Միլոնա, տանոգը կապտի ու միանցից ավել չի լավանա։ Ինչի իչակ, եթե տանոյին չեք օգնելու։ Դու մի հատ սուս։ Բավի, դու էլ միշտ իմ բերանն ես փակում։ Որ դու մի քիչ-քիչ խոսես, քո բերանը չի փակում, բավին։ Արա, այս երեխան ձեզնից խելոք ա, ձեզնից ավելի թասիբով ա, իջել եք ներքև, տենում եք կռիվ ենք անում, իմ ձեռներն եք բռնել, փոխանակ հետս հավասար սատկացնեք սրան։ Որ սատկացիր, ինչը տա ավելանելու։ Մենակ կորցնելու էր, էլի։ Մենք էլ քո հետ միասին։ Դու գնելու էր բերդում փդեիր, իսկ մենք էստեղ տանջվում էինք, էտես ուզում։ Սենց ապրել, ինձ 1000 տարի պետք չի։ Թե դուք չէիք ասում, որ այդ համբալը պիտի պատասխանտա իրա բոլոր արարքների համար։ Հա՜, տակացած ենք եղել, մի բանա ասել ենք, բայց այդ չի նշանակում, որ հիմա էլ ենք նենց մտածում։ Դե վախեցել եք, արա։ Ոնց որ ապուշ լինեք, իբր երախ մոտ էս ինչ եք խոսում։ Լույսը բացվել ա, ինչու արկ եք քնելու։ Ես էլ ձեր հետ հաշվետու չեմ, մոռացեք ինձ, ընդհանրապես
Պահո, ոնց էր գործը լուրջը։ Այդ ձեր ընկերը լրիվ գժվել է։ Ինչ էր ուզում, որ թողնեիք սպոյին սպաներ, ինքն էլ Բերթում հայտնվեր։ Իսկ դու քիչ խոսա։ Ուղղակի դժվար է տեսնել դրան, լսել դրան ու նողկանք չապրել։ Հետաքրքրանում, հա, հերս էլ արդեն կեզ բարլ է տանում այդ բամշը, ուրեմը պտի խաղը երկարացնել, մի անգամ ես կեզ չեմ սատ գսնելու, որ մեր երկրպագուների ադրենալիները շատ հրա, հարը պապաս պտի ջոգի, որ հեզնիցովա խելոք, որ ամեն ամանչաման լվացող չի, էլի որ մարդա, այ Ստողս դրան գովար, հա? Բարև Սպարտակ։ Բարև Էմիլի Բեկնազարյան, ոնց էր լավ էր, թե ավելի պաշտոնական դիմեմ։ Ես քեզ հետ վիճելու ժամանակ չունեմ, հա? Բայց պտի այդ ճեղածը ժամանակից գտնես ու տղուս բերես, որ տենամ։ Երբ։ Հենց հմի, 30 րոպե ունես։ Չեմ կարող։ Ուրեմն ես կգամ, դավ այդ տղուս պատրաստի գալիս են, բեկալ եմ գնանք ֆրֆռալու։ Սկոր, կլինի։ Չի լինի։ Ես պտի տղուս տենամ ու երբ ուզեմ, այդ կլինի լուսատեն 6-ը, թե կշերվայ 3-ը։ Ամի բերում ես տղուս, թե դու զբաղվես քո գործերով, ես գամ իմ տղուն վեկալ եմ։ Ես կբերեմ։ Շեֆ ջան, ես հիմա մտնում եմ նոր տուն, եթե լինի ինչքան վերցնեմ։ Հա, այսինքն դեռ չվերցնեմ, նայեմ տենա մինչա ոնց է, հետո դղրքի հետ կգամ զակազը կանեմ։ Եղավ Շեֆ ջան, ոնց ասես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչով կարող եմ օգնել։ Ոնց տեսնում եմ, մեզ անհրաժեշտ ամեն ինչ ունեք։ Սենց որ գնա, մի շաբաթ ստեղից դուրս չեն գա։ Լավ։ Ես ժամանակ չունեմ, ես ասեցի ներքև, որ քեզ վերև թողնեն, որովհետև շատ խնդրեցիր, աղաչեցիր, ասա տեսնեմ ինչ ես ասում։ Շնորհակալություն։ Իսկ ես շնորհակալ կլինեմ, եթե մեր ուղիները ընդհանրապես էլ չխաչվեն։ Հիմիկ ասես, ես ինչի եկա, քեզ անհանգստացրեցի, անդադ գալիս եմ ձեր մոտ, վերջ, վերջացավ, ես ես պատմությունից արդեն խճճվել եմ, ինձ հանգիստ թողեք։ Բայց ես ցանկանում եմ քանդել, պարզել ես անհամ պատմությունը։ Եթե դու դրանում մասնակցություն չունես, ուրեմն խույս չպիտի տաս։ Լսի ինչ ես ուզում, ես իմ ընտանեկան պրոբլեմներն ունեմ, մինչև իմի պատասխան եմ տալիս աղջկա հետ կապ ունենալու համար, ել չեմ ուզում, այ մարդ, չեմ ուզում մխրժվել ավել, այդ դրա պատճառով ես իմ ընտանիքն եմ կայկայում։ Ես առաջին օրվանից այդ կնոջը նմանացրել եմ իմ անժելին, և քո ասածից հետո ոչ մի վարկյան իմ ուղեղը չի հանգստանում։ Ինքը որպես ով ա քո տուն գալի, դու իրան որտեղից գիտես։ Մի անգամ ես վատացա տնից դուրս գալիս, ինքը օգնեց ինձ տուն գնալ, շատ հոգատար էր, ուղեկցեց ինձ տուն։ Հահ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 
Վաստոր են մեր օրերում, այդ տեսակ բարեգութ մարդիկ էլ են լինում, հա? Լավ եմ հիշում այդ օրը։ Այդ օրը նույնիսկ տանոս եկավ, ոնց որ տերը այդ հանդիպումը կազմակերպեր։ Դա նույն տեսել է ինքը։ Այո։ Իսկ ինչպեսին էր նրա արձագանքը։ Չեմ հիշում նրա արձագանքը, այդ օրը ես շատ վատ էի ու հիշում եմ, որ տանոյի գալուն պես նա գնաց։ Լավ, առաջի օրը օգնեց քեզ, բայց հետո ինչ եկավ տուն։ Շատ կներես, ընկեր Զավեն, ես ասեմ, որ հիմի հարազատը հարազատին չի օգնում, այդ ոնց պատահեց, որ ինքը քեզ եկավ օգնելու նորից։ Ինչի ես մտածում, որ նա իմ անժելն է։ Դա ընկեր Զավեն, այդ նամակը, որ ես բերեցի քեզ, տվեցի ինքն էր ինձ տվել։ Ասում եմ, որ ժամանակին ինքն անժելին օգնել, օգնություն ցուցաբերել իր պապիկի հետ։ Բարեգործական ՍՊՀ են բացել, էլու պապուտոր օգնություն են անում, Կարմիր խաչի դեր են խաղում, սրան նրան են օգնում, հետո վերջում գալիս են իզնից են փող պահանջում։ Բայց ես համոզված եմ, որ ինքը անժելն է, որովհետև երբ որ ինքը կոտան մեջ ինձ տեսավ, լրիվ խառնվեց իրար, շփոթվեց, խճճվեց։ Ես էլ եմ շատ մեծ նմանություն տեսնում։ Մի օր էլ անժելիս նկարները ցույց տվեցի և ինքը գաղտնի վերցրել էր նկարներից մեկը։ Դա ինձ ասում էր, որ եթե ցույց տամ, կճանաչես աղջկա հատ։ Եթե նա իմ աղջիկն է, ապա ինչի համար է թաքնվում, ինչի համար է այս գաղտնիությունը։ Այդ հարցերը Սաղիրան պետք է ուղես։ Ինչպես, ես նրա տվյալները չունեմ, ինչպես ես հանդիպեմ նրան։ Հեսա կզանգեմ, կկանչեմ այստեղ, երկուսից ճնշման տակ միգուցե խոստովանի, որ ինքը անժելն է, և այդ հարցին վերջ կդնենք։ Հատ։ Ինչի ես տալիս ինձ քո հեռախոսը։ Քո հեռախոսով ես ինչի պիտի զանգեմ։ Հեռախոսն անջատած է։ Բայց ինչի։ Սպասել էր։ Ուրիշ ինչպես գտնենք նրան։ Լավ ես ասում, կարող ենք անակնկալ ձևով հյուր գնալ։ Պապ, ես քիչ հետո դուրս եմ գնալում, երեխան քնացա, կներես, բայց թողնելու եմ քո խնամքին։ Ռենա, դու քեզ ո՞վ ես զգում։ Ես ինձ սարսափելի վատ եմ զգում, իսկ քեզանից ահավոր վիրավորված եմ։ Ինչի համար։ Հիմա ես զգում եմ, դու այնքան հուզված ես, որ խորհուրդ չի տա տնից դուրս գաս այդ վիճակում։ Եթե դու իմ մասին անհանգստացող լինեիր, պապ, չէիր թողնի, որ հյուրան խաբեր թե ինձ, թե Սպարտակին։ Ռենա, լավ կանես ինձ տես։ Տանոն հյուրայի ապորինի տղանա և դու այդ մասին գիտեիր։ Եթե նստես, մենք կարող ենք խոսել։ Ի վիճակի չեմ, ես հնարավորինս արագ պետքա դուրս գամ տնից։ Լավ, ուր ես գնում։ Ես էլ չգիտեմ։ Սա ինչ անպատասխանատու պահվածք, Ռենա։ Պապ, ես ընդմիշտ չեմ գնում, մի քանի ժամով եմ դուրս գալիս, քանի որ այստեղ թոռ ունեմ։ Անկեղծ ասած, ես արդեն նեղվում էի, պապայի գերեզման, մտածում էի, արա այս լակոտներ ինձ բանի տեղ չեն դնում, էլ հաշվի չեն առնում ինձ։ Կավոր մի բան պիտի մտածենք, սենց էլ չի լինի։ Ճիշտ է, կավոր պիտի մի բան անես, մենակ տենա իր ելը ոնց էին մորթում։ Դու հանգիստ եղի, հա, մորթելուց անպայման Տանոս կմորթի այդ դեպիլին։ Կավոր ջան, մեզ պետք չի ախր, որ մեր ախպերը գնա բերդերում փդի, թե քո համար մեկը, մտածում ես մենակ փեցուցը ազատվես ու վերջ։ Ֆրիկ վեկալ տարսերանցնեղից, քանի բերանս չեմ բացել։ Շատ կներես, Գավոր ջան, բայց դու եթե այնտեղ լիներ ու տեսնեիր, մեզ կհասկանայիր, իրար ուտում էին։ Ու եթե մենք չխառնվենք, հնարավոր իրար մորթ էին էլ։ Արա, լավ, հասկացանք, այդ դեբիլի հերը են չի երեկ է տանոյի մոտ։ Հենը իրա հերթին երեկ է վախաստում։ Գավոր, դու այս հարցերով կզբաղվես, թե մենք գնանք պագոնավոր Բալայանի մոտ, խնդրենք, որ մեզ օգնի։
Ամոթ քեզ, Ֆրիկ։ Սպո դեմքը տես ինչա։ Լյոնը ցանանգստանում էլ ենք, հա։ Ես ինչ վիճակում ես, ով ասա արել։ Արա բաբան ցավը տանի, ոնց ախպերս, հա։ Ո՞նց ես։ Այ։ Սպո դու երախում կարող ես տեսնել, երբ ուզենաս։ Նորություն ասիր, հա։ Երախում տենալու եմ ամեն օր, ամեն ժամ, որովհետև ես երեքով նստում ենք մաշնես ու եթում ենք։ Չէ, Սպո։ Եմքա դու մոռանում ես այն մի հոգավորին, որ ինքը հղի է, ես եմ մոռանում եմ երեքվա օրը։ Դու նայի ինչը ինչի հետ ես համեմատում։ Գալիս ես։ Սպո, մենք պայմանավորվել ենք, ես քեզ հետ չեմ գա։ Կարող է ինձ տեսելա դրա համար չի բացում։ Ֆասի ես խելքի մոտիկ ուրիշ տարբերակ ունեմ։ Ում ես զանգում։ Տանտիրում։ Անջատացա երախոսը։ Չի վերցնում էլ անջատացա։ Բայց ոչ նրա համար, որ մեզ չի ուզում ներս թողնեն, այլ որովհետև տանը չի։ Իս տանը չի, զավեն կերի, իտես ինչ համար տանը չի, որտև ես իրա տոնը չի, ինքս թե վարձով ապրում։ Բա ինչ է ինքը մեզ հետ էսպես վարվում։ Որտև ինքը ինձ տեսավ քո տան մեջ, ու իրա լրիվ պլանները սկսեց փոխելը, ինչպես ինկոգնիտո հայտնվել էր, այդպես ինկոգնիտո անհետացավ։ Բայց եթե անժերսը, ինչի պիտի ինձ հետ այդպես վարվեր։ Ինչի դու ոնց ես վարվել իրա հետ, որ ինձից բեթար, ինձից վատ ես վարվել։ Վերադարձա Վիտուսիկիս մոտ ու մոռացա մորս գտնելու մասին։ Հույսս Վիտուսիկն էր, մտածում էի կոգնի գտնել մորս, բայց վերջինս ընկածա իր գիժը ընտանիքով։ Թեպետ ես էլ եմ դարձել այդ գժանոցի մի անդամը, բայց որ այդտեղ մեկը մյուսից գիժը, իմ գժությունը խամրել է։ Ես իրանց համեմատ ահագին խելոք եմ։ Ես որ չլինեի, դրանք կմոռանային, որ երկրի երեսին հաց ուտել կա, չուտելու դեպքում մեռնել կա։ Ես էլ Դավոյիս տանը սիրում եմ, դրանցից մի քիչ խելոք Դավոսը։ Վեր կալես։ Ես ինչա։ Մութ հա թե աշկերդ չի տենում։ Տոմսը տա թռնում ես մամայի մոտ։ Քեզ ով ասես, որ ես մեկնում եմ։ Ես նման ծրագիր չունեմ։ Ես մեկը ես ու հերս ենք կազմել քո համար։ Գնա պրծնենք քո այդ հղյության խայտառակությունից։ Չէ, ես մնում եմ։ Ես երեխին ունենալու եմ։ Դու չես մնում ու եթում ես տեից։ Ու թե երեխու հետ ինչ կանես, դա արդեն քո գործն է, մեզանից հեռու։ Եթե քեզ թվում է սաղկյան, քեզ պետք է հետևիցդ վազեմ ու ոտերդ ընկնեմ, ասեմ, որ սխալվում ես, չկա տես բան։ Եթե դու դկած ունես մեր սիրո վրա, նույնն է ես կանեմ։ Սպո, ինչ ես անում։ Մենք գնում ենք, եթե դու չես գալի, ես ու տղես ենք գնում։ Դու չես կարող ինձ հետ սենց վարվել, տուր ինձ երախոմ։ Ես քեզ արդեն ասեցի, եթե չես գալի, ես իմ տղու հետ գնում եմ։ Սպո, տուր ինձ։ Լավ, պարզա, չես գալի, հաջող։ Ինչ ես անում?